առանց բայց բոլորը կանոնակարգված է, նախասեմ, կան համապատասխան կանոններ ջրում գազում եւ էլեկտրաէներգիայում օգտագործման շահագործման առանց զգուշացնելու անջատման դեպքը, եթե խոսում ենք այն ինչ որ կանոններով գրված է, պետք է լինի միայն այն դեպքում, եթե խնդիրը վթարային անջատման, այսինքն ի սկզբանե հնարավոր չէ կանխատեսել այդ անջատման վերաբերյալ, որովհետև պլանային անջատումների ժամանակ պետք է նախորդ տեղեկացվես բառով։ Մնացած հարցերը կարգավորված է համապատասխան անջատման նվազագույն տևողություններ, տևողությունների խախտման դեպքում կամ համապատասխան ուժեր, բոլորը կարգավորված են։ Ընկերությունները դուգանվել։ Դուգանքները վճարվում են սպառողներին։ Եթե դա տեղի ունենում բարբերաբար, այսինքն եթե մեր վարույթների արդյունքներում ընկերությունը դուգանվում է այն դեպքում, եթե մեր մոնիտորինգի արդյունքում տեսնում ենք, որ որևիցե ընկերություն, օրինակ սահմանված է էլեկտրաէներգիայի մասով, ասեմ, 4 ժամ վթարային կամ պլանային անջատում պետք է տևի ոչ ավել քան քաղաքային նկայում 4 ժամ։ Եթե 4 ժամից ավելա տևել, կարգավորումը նենց են տարել, որ ուղղակի ստանում է անմիջապես այդ ուժով սպառողը։ Եթե մենք մոնիտորինգի արդյունքում հայտնաբերենք, որ կանոնը խախտվել է, նոր այդ վարույթի արդյունքում ընկերությունն է համապատասխան ուղղակի տալու։ Վերջին օրերին բիոլաջուրը բազմաթիվ անջատումներ է ելս, այնքով է պայմանավորված սեզոնային ինչ-ի՞ն է կանոնը այս արդյունքը։ Արդյունքը դրա տարի վթար է երևի նկատում եք։ Բացի դա, խնդրում եմ դա արձանագրենք, որ մինչև այդ բազմաթիվ ահազանգներ են տարվել սպառողներ ներկայացնում։ Բազանգերը հերթով ուսումնասիրվում են, բոլոր բողոքները մեր մոտ ներկայացվում են, ուսումնասիրվում են, եթե կոնկրետ դեպքում ամենամեծ անջատումը եղել Արզինի ջրատարի մեծ վթարը, որը հիմա եթե վերջին քննարկման ժամանակ է նաև որոշվել է, որ բավական մեծ բողովակի հատված պետք է ընդհանրապես փոխարինվի, որտեղ ինքը շատ վթարավանքը դրդարների ընդհանրման հատվածումը գետի մեջ է և գետի պետք է դուրս բերվի այդ հատվածից։ Խոսքը այդ անջատումների մասին, արդյոք սեզոնայինությամբ է պայմանավորված։ Սեզոնայինությամբ պայմանավորված միանշանակ անջատումներ, ոչ թե անջատումներ են լինում, ավելի շատ գրաֆիկի փոփոխություններ են լինում, այսինքն որոշակի, եթե օրինակ 24 ժամանակ գրաֆիկով ջրամատակարում արել, կարող են լինել հատվածներ քաղաքի, որ կրճատվեն 24 ժամն իջացրի մինչև 19 ժամ, 14 ժամ, կա նաև մի հատ մեծ գլոբալ խնդիր, որ մոտարապես 20-30% ընդհանուր ջրախտյուրների ջրականակի նվազում ունենք, այդ հարցերն է գլոբալ քննարկում է հիմա այլ ջրականակներով կամ լրացուցիչ ջրականակ քաղաք հասցնելու հնարավորություն ստեղծելու։ Եթե օրինակ չեն կարողանում իրականացնել իրենց գործունեությունը, ինչի՞ օրինակ պայմանագիրը չի խցում կամ փորձել ինչ որ այլ մարդկանց գտնել, ովքեր կարողանան պատշաճ այդ ամեն ինչը իրականացնել։ Պայմանագրի խզման մասով ես ձեռնպա մնամ պատասխանել, որտեղ պայմանագրային կողմը ջրային կոմիտեն է եւ պետությունն է, եթե ընկերության ծառայության մատուցումը բավարար չի, ապա իրանք պետք է նայենել այդ հարաբերությունները պայմանագրային։ Ինչ վերաբերում է երկար ժամկետով ջուր չունենալու, այո, 3 օր ջուր չունենալով դա կանոնների խախտումը, առնվազն համապատասխան ջրականակ պետք է ապահովել, եթե ոչ ցիստերների միջոցով, եթե դա չի արվի, ընկերությունը խախտելա կանոնները, կամ կոնկրետ դեպքով ստուգել հաստատ։ Հենց ես պահին շատ ակտիվ քննարկում եմ գնում պայմանագրի լավարկման, արդեն ասեցի, քննարկում եմ նաև գնում որոշակի ջրականակով Երևան մտնող ջրականակի ավելացման հնարավորությունների ստեղծման մասով, ստեղ միակ քննի նայնա, որ
նաև ընկերությունը որպես վարձակալ է հանդիսանում պետական գույքի եւ խոշորամասշտաբ եւ մեծ ծավալի ներդրումների իրականացման պարտավորություն չունի համաձայն պայմանագրին, ընդամենը վարձակալել է եւ շահագործում է ենթակառուցվածքում պահանջող ներդրումները պետք է իրականացվեն պետության կողմից կամ որոշակի արտոնյալ վարկերի ներգրավման հնարավորությամբ այդ հարցերն էլ ապահովեն։